Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հերթական հակառուսական կոչերն է հնչեցրել օգոստոսի 14-ին CNN Թուրքին տված հարցազրույցում։ Բացի ակնհայտ կեղծ տեղեկություններից, թե իբր Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել, իսկ Հայաստանը ոչ միայն չի համաձայնվում, այլ նաև ռևանշիստական հայտարարություններ է հնչեցնում, Ալիևը փորձել է իր պահանջները ներկայացնել ռուսական կողմին։ Մեր ակնկալիքն է, որ Ռուսաստանը չզինի Հայաստանին։ Մենք այդ հարցը հասցրել ենք ռուսական կողմին, դա մեզ անհանգստացնում է, հայտարարել է Ալիևը։ Անհանգստացնող հարցի պատասխանն էլ հնչեցրել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նշելով, որ Ռուսաստանի կողմի զենքի մատակարարումը նրա ինքնիշխան իրավունքն է։ «Մենք շատ ենք կարդում և լսում այդ մասին, բայց ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք համապատասխան փոխհարաբերություններ ենք հաստատել ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի հետ», հավելել է նա, ընդգծելով, որ ռուսական կողմը հաշվի առնում տարածաշրջանում ուժերի հավասարակշռության պահպանման անհրաժեշտությունը։ Իդեպ, սա ռուսական կողմին հղված միակ սպառնալիքը չէ։ Օկուպացված Շահումյանի շրջան իր այցի ընթացքում Ադրբեջանի նախագահը սպառնացել է դատի տալ միջազգային ընկերություններին, որոնք իր խոսքով ապօրինի հանքարդյունաբերությամբ են զբաղվել Արցախի հարակից շրջաններում։ Խոսքը Հայաստանում գործող ամենախոշոր ոսկու հանքավայրի, Սոտկի մասին է։ Ոսկու այդ հանքի շագործմամբ զբաղվում է ռուսական Geopro Mining ընկերությունը։ Նինա Հայրապետյան, օր լրատվական։